Բարև ձեզ։ Ես ձեզ այսօր կներկայացնեմ տեղեկություն Բեռլինի մասին, քանի որ այն Արևմտյան Եվրոպա տարածաշրջանի ամենահզոր պետության՝ Գերմանիայի մայրաքաղաքն է և ունի զարգացած տնտեսություն, մշակույթ և բոլոր առումներով տարածաշրջանում առաջատարն է։ Գերմանիայի տարածքը կազմում է 337 հազար կիլոմետր քառակուսի տարածք, իսկ ըստ 2024 թվականի տվյալների՝ բնակչությունն 83,28 միլիոն մարդ։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ մի քանի րոպեով տեղափոխվենք Բեռլին, և ես ձեզ կպատմեմ գաղտնի փաստեր Բեռլինի մասին, մշակույթի, ավանդույթների և ճարտարապետական կոթողների մասին մի շարք տեղեկություններ։ Բեռլինյան պատը, որը կառուցվել է 1961 թվականին, Բեռլինը բաժանում է երկու մասի՝ Արևմտյան Բեռլինի և Արևելյան Բեռլինի։ Այն սառը պատերազմի խորհրդանիշն է։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մի քանի գաղտնի փաստեր Բեռլինի մասին։ Առաջին գաղտնի փաստն այն է, որ Բեռլինի տակ են գտնվում մի շարք թունելների և ապաստարանների ցանցեր, որոնք կառուցվել են Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ժողովրդին փրկելու և պաշտպանելու համար։ Մյուս գաղտնի փաստը գերմանական ուտեստ կյուրիվուրստի մասին է։ Գերմանիայում ամեն տարի ուտում են ավելի քան 70 միլիոն կյուրիվուրստ։ Երրորդ գաղտնի փաստն այն է, որ Բեռլինի պատից դեռ մինչև այժմ պահպանվել են մասեր։ Թերևս այն քանդվել է 1989-ին։ Քաղաքի տարբեր վայրերում կարելի է տեսնել պատի իրական հատվածներ, որպես հիշողություն անցյալից։ Բեռլինի մշակույթը բազմազան է, հետաքրքիր և ժամանակակից։ Նրանք մեծ կարևորություն են տալիս կրթությանը, արվեստին և կարգապահությանը։ Նրանք սիրում են գրականությունը, երաժշտությունը և թատրոնը։ Բախը և Բեթհովենը գերմանական մշակույթի խորհրդանիշներն են։ Գերմանիայում նաև մեծ տեղ ունի տեխնոլոգիան և նորարարությունը, որոնք համարվում են ժամանակակից մշակույթի մի մասը։ Բեռլինի հիմնական մշակութային կենտրոններից են Բեռլինի ֆիլարմոնիկ նվագախումբը, Պերգամոն մուզեումը, որը աշխարհահռչակ թանգարան է Բեռլինի թանգարանների կղզում, Բեռլիներ անսամբլը, Ալտես մուզեումը, որը հին արվեստի հավաքածուների կենտրոն է ու գտնվում է Մուզեում Իսլանդում։ Եզրակացնելով մեր ուսումնասիրությունը Բեռլինի մասին, կարելի է ասել, որ այս քաղաքը ոչ միայն Գերմանիայի մայրաքաղաքն է, այլև Եվրոպայի մշակութային, պատմական և քաղաքական կենտրոններից մեկը։ Բեռլինը իր բազմազանությունը, նորարարական մոտեցումները և հարուստ պատմությունը դարձնում են այն բացառիկ քաղաք։